Հունվարի 18-ին ոստիկանության կրթահամալիրում ազդարարվեց Պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով 5 ամսյա ուսուցման մեկնարկը։ Կրթահամալիրի շարահրապարակում են Պարեկային ծառայության շարքերը առաջինը համալրելու իրավունքը վաստակած սովորողները։ Նրանցից 496-ը քաղաքացիական անձինք են, 274-ը ոստիկանության ծառայողներ։ Պետք է ասել, որ բավականին դինամիկ եւ հետաքրքիր կրթական ծրագիր է ստացվել։ Մենք փորձել ենք նաեւ կրթական մեթոդին ուշադրություն դարձնել, ներառելով կրթական մեթոդաբանության այնպիսի մոտեցումներ, ինչպիսին ակտիվ խմբային աշխատանքներն են, տակտիկական դրսի պարապմունքներն են, էքստրեմալ վարման կուրսերն են, իհարկե կրակային պատրաստականությունն է եւ այլն։ Սա բավականին, կարծում ենք, հետաքրքիր կրթական ծրագիր է ստացվել։ 770 մրցութային տեղի համար ընդունելությանը մասնակցելու համար դիմել էր ավելի քան 2500 դիմորդ։ Անցած տարվա սեպտեմբերին մեկնարկել էին ընդունելության ստուգումները։ Դրական միավորներ հավաքած դիմորդները անցել են նաև հարցազրույց։ Ընդունող հանձնաժողովի որոշմամբ մրցույթով անցած համարվեցին առավելագույն միավորներ հավաքած և հարցազրույցի դրական եզրակացություն ստացած 770 դիմորդներ։ Այսօր կրթական պրոցեսը սկսում են 770 դիմորդներով, սովորողներով։ Վերջնահաշվարկում ծառայությունը Երևանում մեկնարկելու է ըստ պլանավորման 700 ծառայողով։ Այսինքն մենք 10% լրացուցիչ հնարավորություն ունենք, որտեղ կրթական պրոցեսի ընթացքում լինելու են ընթացիկ քննություններ, շատ հաճախակի ստուգարքներ եւ լինելու է նաեւ իհարկե ավարտական քննություն, եւ այն հաշվարկով ենք ձևավորել ուսանողական այս խումբը, որպիսի մենք որևէ խնդիր չունենանք վերջում 700 հոգով ծառայությունը մեկնարկելու համար։ 5 ամսյա ուսումնառության ընթացքում ապագա պարեկները կստանան անհրաժեշտ գիտելիքներ օտար լեզուներից ու բարևարքությունից սկսած մինչև ոստիկանական գործ ու կրակային հմտություններ։ Ուսումնառությունը 5 ամիս է տևելու, իրականացվելու է նոր մշակված մոդուլներով, ուսումնական ծրագրերով, որոնք բացառիկ են Հայաստանի Հանրապետության համար, և ուսուցումն իրականացնելու են հատուկ վերապատրաստում անցած դասախոսները, ովքեր այս ամիսների ընթացքում փորձառություն են ձեռք բերել Վրաստանից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից ժամանած մասնագետների հետ աշխատանքի արդյունքում։ Արվելու է ամեն ինչ, որպեսզի ունենանք առավել պրոֆեսիոնալ ոստիկաններ։ Վստահ եմ, որ հունիս, հուլիս ամիսներին այս տարվա մեր հանրությունը Երևան քաղաքում կտեսնի նոր որակի ոստիկանություն, Պարեկային նոր որակի ծառայություն, և դրա արդյունավետությունը գնահատելու հնարավորությունը կունենա։